Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին այցելել է Սյունիքի մարզ և հանդիպել է մարզպետ Ռոբերտ Ղուկասյանի հետ։ Դեսպանն ասել է, որ այս հակամարտությունը գտնվում է Միացյալ Նահանգների ուշադրության կենտրոնում, նույնիսկ այն պարագայում, երբ ավելի լայն տարածաշրջանում կան զուգահեռ ընթացող հակամարտություններ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը Փարիզում Ֆրանսիայի և Հայաստանի պաշտպանության նախարարների հանդիպման մասին տարածել է հաղորդագրություն, որում նշվում է, որ Ֆրանսիայի պաշտպանության նախարարությունը հաստատել է Փարիզի այն դիրքորոշումը, որ ադրբեջանական զորքերը պետք է դուրս բերվեն Հայաստանի հանրապետության տարածքից։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն այսօրվա ասուլիսին խոսել է նաև առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկների մասին և ասել է, որ հիմա հնչում են մտքեր, թե միավորվենք, որ օգնենք ցանր որոշում կայացնելու համար։ Քոչարյանի խոսքով կոնսոլիդացիան իրականացնում են ժողովրդին հաղթանակի մղելու համար, կապիտուլյացիայի համար դրա կարիքը չկա, կապիտուլյացիայի համար հակառակը դեկոնսոլիդացիա է պետք լինում։ Քոչարյանն ասել է, որ Արցախի ապագայի բանալու մի մասն Արցախի, մյուսը Հայաստանի ժողովրդի ձեռքում է, և եթե ժողովուրդը պատրաստ է պայքարել, ուրեմն դեռ հավանականություն կա ստեղծված իրավիճակը գոնե կանգնեցնելու։ Քոչարյանն անդրադարձել է նաև զենքի գնման հարցին և ասել է, որ իր նախագահության և Սերժ Սարգսյանի նախագահության շրջանում այդպիսի խնդիրներ չեն առաջացել, և ինքը չի պատկերացնում, թե ինչու պետք է այդպիսի խնդիրներ առաջանան։ Նա նշել է, որ Ռուսաստանը հիմա Իրանից ATS-ներ է գնում և հարցրել է Հայաստանն ինչու չի գնում։ Նա նաև նշել է, որ հապկանդամ լինելը չի խանգարում նաև արևմուտքից զենք գնելու հարցում, որովհետև նախկինում Եվրոպայից խոշոր քանակի սպառազինություն է բերվել Հայաստան։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը հանդիպել է Եվրախորհրդի խոշտանգումների և անմարդկային կամ արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի կամ պատժի կանխարգելման Եվրոպական Կոմիտեի գործադիր քարտուղար Ռեժիս Բրիլլատի հետ։ Պաշտպանը մատնանշել և օրինակներով գործընկերոջն է ներկայացրել Ադրբեջանի զինված ուժերի կողմից, ինչպես 2020 թվականի պատերազմի, այնպես էլ վերջին ագրեսիայի ընթացքում Ադրբեջանի կողմից կյանքի իրավունքի խոշտանգումների անմարդկային կամ նվաստացնող վերաբերմունքի բացարձակ արգելքի խախտումները։ Նախագահ Վահագն Խաչատուրյանն այսօր ընդունել է Ֆրանսիայի Սենատի Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի պատվիրակությանը։ Խաչատուրյանը բարձր է գնահատել, ինչպես 2020 թվականի պատերազմի ընթացքում այդ պատերազմյան շրջանում, այնպես էլ սեպտեմբերի 13-ին Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանական հարձակման վերաբերյալ Ֆրանսիայի հասցեական հայտարարությունները և ադրբեջանական ագրեսիայի օրերին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ նախաձեռնելու Ֆրանսիայի ակտիվ ջանքերի ներդրումը։ Նույն պատվիրակությանն այսօր ընդունել են նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը և արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Ինքնաառաջ Դոնեցկի և Լուգանսկի ժողովրդական հանրապետությունների ղեկավարներ Դենիս Պուշիլինն ու Լեոնիդ Պասեչնիկը մեկնել են Մոսկվա, որպեսզի ավարտին հասցնեն Ռուսաստանի կազմի մեջ մտնելու գործընթացը։ Ռուսական վերահսկողության տակ գտնվող Ուկրաինական Խերսոնի և Զապորոժիայի ղեկավարները նույնպես հայտնել են, որ դիմելու են Ռուսաստանի նախագահին մարզերը Ռուսաստանի կազմը ընդունելու համար։ Թուրքիայի բոլոր բանկերը դադարեցրել են ռուսական միր քարտերի ընդունում, այս մասին հայտնել է տեղական մամուլը։ Օտարերկրյա բանկերը սկսել են հրաժարվել միր քարտերով աշխատել այն բանից հետո, երբ սեպտեմբերի կեսերին Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարությունը սպառնացել է պատժամիջոցներով այն ընկերություններին, որոնք օգնում են Ռուսաստանի իշխանություններին օգտագործել միր քարտերը Ռուսաստանից դուրս։ Թուրքիայի նախագահի կողմից Հունաստանին ուղղված հերթական սպառնալիքներից հետո Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսը մատնանշել է Թուրքիայի հաջող մեկուսացումը և հորդորել նրան վերադառնալ ԵԱԿ-ն երկխոսության ճանապարհին։